Բարև ձեզ, դուք դիտում եք հեռանկարը և իմ զրուցակիցն է Երևանի ավականու երկիր ծիրանի կուսակցության թեկնածու Վահան Համազասպյանը, շնորհակալություն պարոն Համազասպյան։ Շնորհակալություն։ Դուք տեխնիկական գիտությունների դոկտոր եք, գիտնական եք, ինչն է ձեզ դրդել մտնել նախընտրական պայքարի մեջ։ Ես երեմի ուշացել եմ ես նախընտրական պայքարի մեջ մտնելուց, ես եւ իմ կոլեգաները, գիտնականները իրավունք չունեինք Լեոն Տեր-Պերսյան թողնենք իշխանության, որ մեր ստեղծած երկիրը չքանդվեր այնպես, ինչպես։ Այդ հերվից եք սկսում։ Շատ հերվից եմ գալիս, որովհետև ես ուշացած եմ մտնում այս պայքարի մեջ, մենք թույլ տվեցինք, մեր երկիրը քանդեցին, ավերեցին, շատ բարձ պրոցեսների մեջ ենք մենք հայտնվել, ուրեմն խորհրդային պլանային տնտեսությունից պետք էր անցում կատարել դեպի շուկայական տնտեսություն, մենք այդ անցումը չկատարեցինք եւ ընկանք ատկատային եւ կոռուպցիոն հատկատային տնտեսություն և կոռուպցիոն գործակցերի մեջ։ Մենք մոտենանք Երևանին։ Երևան մոտենանք, պետք է ուրեմն ամեն ինչ անենք, որպեսզի այդ պրոցեսը կասեցվի և ամենից սկսվի Երևանից։ Մեր Պանցալի ակադեմիկոս Պարես Հերնուին մտածում էր, որ Երևանը դարձնենք Հայաստանի և համայն հայության, գիտության և արտոնաբերության խոշոր կենտրոն։ Պարոն Համազասպյան, սա քաղաքական գործունեությունը ըստ ձեզ որով դուք զբաղվում, դուք ձեզ քաղաքական գործիչ եք համարում։ Ես սա քաղաքական գործիչ չեմ, ես ընդհանրապես ես գիտնական եմ եւ մշակել եմ իմ ծրագրերը Հայաստանի հելուվկա ծրագիրը կոչում, դա հակաճգնաժամային ծրագիր է Հայաստանի արտոնաբերության համար։ Ես ունեմ հիմա ծրագիր համահայկական արտոնաբերություն ստեղծելու և ներկայ իշխանությունները ամեն ինչ անում են, որպեսզի ընդհանրապես Հայաստանը ոչինչ չլինի։ Բացի այն, որ թալանվեց երկիրը և ոչացավ մեր արտոնաբերությունը, տնտեսությունը, գիտությունը ամբողջությամբ, նրանք ցույց չեն տալիս, որ նոր մարդիկ մտնեն այն դաշտը, որտեղ իրենք արդեն զբաղեցին։ Դրաման ես ստիպված, ուրեմն ստիպված եմ մտնել այս պայքարի մեջ և օգտվել Զարեւի Փոստենջանի տված հնարավորությունից և իրենց հետ պայքարել նույն նպատակի համար։ Այսինքն Երևանի ավականի դառնալով դուք ստեղծելու եք համազգային արդյունաբերություն։ Ես կարծում եմ Երևանը պետք է դառնա մեր հայության և Հայաստանի արդյունաբերության և գիտության ֆլագմանը, դրոշակակիրը, և այդտեղ մենք շատ անելետներ կունենանք և հույս ունեմ, որ մեր այն պասիվ գիտնականները, ինժեներները, բանվորները, ովքեր մի կողմ են քաշվել այս քաղաքական պրոցեսներից և ուրեմն ասպարեզը թողել են ոչ ասեի անգրագետ, բայց ոչ հայրենասեր գործիչների, պետք է վերջ տալ այս պրոցեսները և սկսել զերոյից։ Ինչու եք ընտրել հատկապես երկիր ծիրանի կուսակցությունը, ոչ թե ասենք ելքը։ Առաջարկություն ստացել եմ երկիր ծիրանի կուսակցությունից և ընդունել եմ, եթե նայենք խնդիրները միևնույն են և երկիր ծիրանի և երկի խնդիրը նույնն է, պետք է ազատվել այս քաղաքապետից, պետք է ազատվել հանրապետական այս կուսակցության ուրեմն ստեղծած իրադրությունից Երևանի մասշտաբով։ Երևանի սկզբից Երևանի մասշտաբով, այո։ Խորհրդանական ընտրություններից առաջ այստեղ տաղավարում 9 կուսակցությունների ներկայացուցիչներն էին և բոլորն ասում էին, որ մենք հիմա կգանք իշխանության, մենք մեծամասնություն կվերցնենք խորհրդարանում։ 9 կուսակցություններն էլ նույնն էին ասում։ Հիմա դուք ասում եք, որ դուք մեծամասնություն կվերցնեք ավականում։ Ես ճիշտ ասած քաղաքական պայքարի մասնակից չեմ և ուղղակի կփորձեմ որոշ շեշտադրումներ անել այն խնդիրների վերաբերյալ, որոնք մեր քաղաքում կան և որոնք անհայտ են հանրության, եթե թույլ կտաք ես… Անպայման մենք դրանք անցնենք, դուք ինչպես եք քարոզելու, դուք անցնելու եք բակերով, վանկարկելու եք բարձրախոսով, չգիտեմ ինչ եք անում։ Ես փորձեմ ձեր տված հնարավորությունից օգտվել և միգուս հեռուստաընկերության բացատրել և հանրապետական կուսակցությունը և Տարոն Մարգարյանը և մյուսները մեր քաղաքացիներ հասկանան, որ Հայաստանը երկիր է, Հայաստան Տիգրան մեծի երկիրն է և Հայաստանի ճակատագրի հետ խաղալ չի կարելի։ Շատ լայն եք բռնացնում, Տիգրան մեծ Երևանն է, հա։ Խոսքը Երևանի ավականու մասին է։ Երևանից սկսում ամբողջ համայն հայության ուրեմն երևույթը, պրոցեսը և հայ դատի խնդիրները գալիս են Երևանից, եթե Երևանը լինի այսպես շարունակի մնան այս վիճակում, մեր գործերը շատ վատ կլինեն և մենք իրավունք չունենք խոսել ընդհանրապես, պետք է սկսել Երևանից։ Օրինակ, եթե Երևանում տրանսպորտը լավ աշխատի, հայ դատի խնդիրները կլուծվեն։ Միայն տրանսպորտը չի, ախպահանությունը լավ լինի, հայ դատի խնդիրները կլուծվեն։ Ցույց տվեք
ուզում եք ապահով։ Բայց մի կարդացեք, պատմելով խնդրում եմ։ Պատմելով, խնդրեմ։ Խնդրեմ, տրանսպորտի խնդիրը լուծեն։ Այո, խնդրեմ։ Մենք ունենք մետրո։ Ես շատ քաղաքներում եմ եղել սովետական տարիներին, միության, եւ չեմ տեսել մետրո երկու վագոնից բաղկացած։ Բոլոր մետրոները 12-15 վագոնանոց են լինում, հսկական հոսք են տեղափոխում։ 30-ից 40 վայրկյան հերթականության հաջորդականությամբ մեր մոտ 5-ից 10 րոպե տևում։ Բոլոր ուրեմն երթուղային ուրեմն միջոցները, տրանսպորտային միջոցները աշխատում են մետրոյի ծայրից ծայր, կարճ մարշրուտներով։ Ես կարծում եմ մետրոյի ուրեմն գները 50 դրամից դարձնելով 100 դրամ, դա արժի ծառայություն եղավ մեր քաղաքացիների համար եւ մեծ օգնություն եղավ գծատերերին։ Հիմա եթե վագոնները լինեն 8 հատ, նրանք կտեղափոխեն մարդկանց, լիքը կազմակերպեն այդ վագոնները։ Տրանսպորտ պետք է կազմակերպել այնպես, որ կարճ մարշրուտներ լինեն արդեն տրանսպորտային միջոցների համար, իսկ մարդկանց համար հասանելի եւ ավելի շահավետ լինի օգտվել մետրոյի ծառայությունից։ Հիմա նույն մետրոյի ծայրից ծայր գնալու համար կարող են ստել մարշրուտների այդ տրանսպորտ եւ չօգտվել մետրոյի ծառայությունից։ Ավան կամ նորագավիթ, ինչպես են մետրոյով մարդիկ գնալու։ Գալու են երիտասարդական մետրո, ներզնստեն բարձրանան վերև։ Բայց ավանից գալիս է տրանսպորտը, օրինակ 20 համարը, գալիս է գնում է մինչև Շենգավիթ։ Այսինքն դուք կարծում եք այս 7 կամ 8 կայարանով մեր մետրոն կարող է սպասարկել ամբողջ մեր քաղաքը։ Ես կարծում եմ, որ ոչ թե կսպասարկի, այլ թեթևացնի եւ այստեղ տեսնում եմ կառուցող մեծ գործակների ուրեմն հիմք եմ տեսնում դրված այս տրանսպորտային ուրեմն ծառայությունների հիմքում եւ նա պետք է լուծել ի նպաստ ժողովրդի։ Մարդիկ պետք է օգտվեն ավելի Եժան տրանսպորտի միջոցից, ինչպես են մետրոնը եւ մետրոն հրաշալի է, բայց մեր կայարանները ընդամենը 7-8 հատ են։ Բավական է, բավական է։ Առաջում բավական, եթե երկարացնեն կստացվի։ Բայց խոսենք ձեր հաջորդ հարցերից, այդ տրանսպորտի հարցը մետրոյի միջոցով լուծվեց։ Տրանսպորտի հարցը լուծումը մաթեմատիկական հատուկ խնդիր, տրանսպորտի խնդիրն է կոչվում, որտեղ ուրեմն մաթեմատիկորեն հաշվարկում է, թե ինչպես կազմակերպել ուրեմն տրանսպորտի միջոցների աշխատանքը, որպեսզի տվյալ ուրեմն ուղևորա հոսքերի ժամանակ ավելի օպտիմալ կառավարել լինի։ Մեր քաղաքապետը կարծեմ գյուսերի տեխնացիա չիմացավ, պաշտպանել ինչ ստացվեց, չստացվեց, բայց ինքը կարող էր ասել, եթե կա բանաձև, որը հնարավոր է միանգամից օգտվել։ Տրանսպորտի մեծ խնդիր է, դա խնդրեմ, ես հետո հաղորդեմ։ Երկու բառով խնդրեմ։ Ինչ բանաձևով է լուծվում, որ տրանսպորտի խնդիրը հատուկ տրանսպորտի խնդիրը, որը բարձրագույն մաթեմատիկայով առանցին ուրեմն է։ Այսինքն փոքր մարշրուտ կեքը դառնում են ավտոբուս այդ բանաձևից։ Ոչ, ուրեմն կոմպլեքս մոտեցումա ցույց տրվում եւ գների եւ տարածքի ուրեմն համադրությունից որոշվում են օպտիմալ քանակը տրանսպորտային միջոցների, որոնք կարող են սպասարկել տվյալ։ Այսինքն երթուղային տաքսիները պետք է մնան, թե պետք է փոխարինվեն ավտոբուսներով։ Իրանք իհարկե պետք է ժամանակին փոխարինեն ավտոբուսներով, ինչպես ուրիշ քաղաքներում ակնկալվում է, բայց մետրոն պետք է լինի հիմնական տրանսպորտային միջոցը։ Անցնենք հաջորդ հարցերին, դա մի քիչ տրանսպորտի հարցը լուծեցինք։ Տրանսպորտի հարցը լուծեցինք, պետք է մետրոն ուղղամը բանալու։ Ես օրինակ ցեղ զուտ մասնագիտական հարց եմ առաջ քաշում, դա ռադիո ծածկույթի խնդիրն է Երևան քաղաքում։ Մենք բոլորս օգտվում ենք բջջային հեռախոսներից, բայց չենք պատկերացնում, թե ինչպես է կազմակերպվում այդ process-ը։ Ձեր բջջային հեռախոսների աշխատանքի համար դա ռուսերն ավելի լավ է կոչում։ Ուրեմն հատուկ անտենաների ընդունող հաղորդող անտենայի միջոցով սոտվի կազմակերպման ձևով, այսինքն հավասարաչափ տեղաբաշխում են բոլոր ուրեմն ընդունող հաղորդող կայանները, որոնք աշխատում են SVC դիապազոնում, շատ վտանգավոր դիապազոնի մարդու առողջության համար։ Եվ մեր մոտ ինչպես են դրանք տեղավորում, անտենա տեղադրված են տանիքներին, տափակ տանիքներին, մեկ անտենա, երկու անտենա, երեք անտենա, դրանք վտանգավոր են բնակիչների համար, շատերը բողոքում են։ Անտենաները վերացնենք։ Ուրեմն ինձ բողոքել են, չի կարելի վերացնել, անտենաները պետք է հատուկ աշտարակների վրա տեղավորվեն, որոնք մեր քաղաքում չկա, մերոնք հարմարացում են ինչ որ կա։ Ինձ շատ են դիմել քաղաքացիները, դիմում են քաղաքապետարան բողոքի ձևով եւ ստանում են դիտված պատասխանը, որ ձեր բնակարանը գտնվում է վտանգավոր գոտուց դուրս։ Քաղաքացի համար եւս մեկ ուրեմն անհանգստանալու առիթ, որ գույություն ունի
վտանգավոր գոտի։ Բջջային հեռախոսների հաղորդիչները ըստ ձեզ վտանգավոր են առողջության համար։ Ոչ, շատ վտանգավոր են առողջության համար, ես վեճի դիապազոնում աշխատող։ Եթե աշտարակի վրա վտանգավոր լինի, վտանգավոր չի։ Պետք է հեռու լինի, իր հեռավորությունը։ Երևանից դուրս լինի։ Չէ, քաղաքում բարձրության վրա պետք է դրվի եւ իր ուրեմն հաղորդման կետից մինչև քաղաքացու կամ բջջային տիրոջ հեռավորությունը, այդ հեռավորությունը քարակուսի Բջջային հեռախոսների հարցն է լուծվեց։ Չէ, չլուծվեց այդ հարցը։ Դա շատ հետաքրքիր հարց է, շատ կարևոր հարց է։ Քաղաքը պետք է ունենա իր ուրեմն անտենաների տեղաբաշխման սխեման։ Մենք ունենք հիանալի մասնակիցներ այդ բնակավարում, հիշենք Պոլիտեխնիկ ամբյուն վարիչ Ղարիբյան Մեհեր Սանասարի, որ հիմա Ամերիկայում է բնակվում, հրավիրենք իրեն ուրեմն Երևան, թող ինքը աշտարակներ կառուցի։ Աշտարակներ պետք է նախագծել եւ դասավորել այնպես, որ ռադիոծածկույթը լինի հավասարաչափ, որի դեպքում ուրեմն վտանգավոր կուտակումներ չեն առաջանում, էներգիայի վտանգավոր կուտակումներ։ Եթե հիշենք վերջերս անցած շաբաթ Ֆրանսիա մի դատ եղավ, երբ որ մարդը դատարան դիմեց, այդ գլխուղեղի ռուսկեր ինքը ստացել եւ դատավորը ճանաչեց, որ դա եղել է որպես պրոֆեսիոնալ գործունեության արդյունք եւ պրոֆեսիոնալ հիվանդություն, ստիպեցին որպես։ Այդ հեռախոսը շատ է խոսացել դրա համար, հա, գլխուղեղ։ 3 ժամ ըստ պայմանագրի ինքը պետք է 30 խոսակցություն տաներ ըստ այդ աշխատանքային պայմանագրի։ Բայց դա բանից չէր։ Բայց երբ որ ձեր հաղորդիչներից չէր, հեռախոսը։ Հաղորդիչները, որոնք աշխատում են հիմա մեր մոտով, հազարավոր ալիքներ են գնում եւ գալիս։ Կարևոր չի դուք խոսում եք, թե չեք խոսում։ Եթե այդ անտենան գտնվում է տվյալ բնակչի, ուրեմն բնակարան տարածքում, ինքնաթափ գտնում է ճարագատնում։ Այնպես որ այդ վտանգավոր շատ խնդիր է, մեր պետք չի լուծել, այդ հարցը շատ դժվար կլուծվի, դա աշխարհում լուծված խնդիր չի։ Շատ բարի, մենք կշարունակենք զրույցը Վահան Համազասպյանի հետ գովազդային ընդմիջումից հետո։ Դուք դիտում եք հեռանկարը եւ ես զրուցում եմ Երկիր Ծիրանի կուսակցության Երևանի ավականու տեխնացու Վահան Համազասպյանի հետ։ Մենք խոսեցինք տրանսպորտի մասին, մենք խոսեցինք բջջային հեռախոսների մասին։ Խոսենք հիմա առողջության մասին, մարդկանց, գործության եւ առողջության ամենակարևոր խնդիրներն են։ Մեր Զարուհի Փոսանջան ծրագրում կա եւ առողջության խնդիրները եւ ուրեմն կրթության խնդիրները, բայց պետք է հիշենք, որ կրթությունը շարունակում է ոչ միայն դպրոցում, ինստիտուտում, այլ նաև տանը, մարդիկ պետք է պարապեն եւ առողջությունը եւս պետք է հանգիստ քուն ունենան եւ օգտվեն քաղաքի տված հնարավորություններից։ Այդ երկու խնդիրներից բացի քաղաքի համար, մեր քաղաքի համար շատ ծայրահեղ ծանր խնդիր է սրճարանների երաշխության խնդիրը, որ ամառային ամիսներին մենք ականատես ենք լինում, շատ կարեւոր խնդիր է, որ կարելի է էլեմենտար լուծել, բայց չեն լուծում։ Դեպքեր են եղել 11 օրենքով թույլատրված է մինչև ժամը 11 ամեն օր նույն երաշխությունը, նույն հերթականությամբ ուղղակի մի զզվելի ուրեմն միջավայր է ձևավորվում։ Լինում է մինչև ժամը 12-ը, 1-ը պիտի սպասենք, որ մի քանի օր այնտեղ սրճարանում ուրեմն իրենց չէ՞ հավեսը հանեն, գնան, որ մենք կարողանանք քնել։ Օրենքը կա, բայց չի կատարվում։ Օրենքը չի կատարվում, ես կարծում եմ Զարուհի Փոսանջանը, որ կա, ինձ առաջ օր այդ խնդիրը տա լուծել։ Ինքը բոլոր ռեստորաններ կգնա եւ կարկելի այնտեղ երաշխիքը։ Ոչ, կարկելի, այլ ուրեմն օրենքով սահմանված կարգով ժամը 11-ին բոլորը պետք է ավարտեն իրենց ուրեմն այդ ուրեմն ես գիտեմ, որ խնդիրը այն չի, որ մեր Երևան քաղաքը դառնա դրախտ բոլորի համար։ Խնդիրն այն է, որ մեր Երևան քաղաքը դժոխք չդառնա քաղաքացիների համար։ Հիմա ավելի շատ դժոխք է մեզ հիշացնում եւ մենք պետք է միասնական պայքար մղենք, որպես այդ դժոխքը չզարգանա եւ մենք վերադառնանք նորմալ ուրեմն կարգավիճակի, որ հարերի մայրաքաղաքի նման քաղաքներին, եւ հիշենք, որ ողջ աշխարհի հայացուն նայում է, թե ինչ է կատարում Երևանում եւ ըստ այդ մտածում է Հայաստանի հետ աշխատանքներ կազմակերպելու կամ տարբեր համագործակցելու խնդիրներ։ Սա շատ կարեւոր խնդիր է։ Որը երաշխիությունը։ Երաշխիությունը իհարկե։ Չէ՞ ցող մարդկանց քնել, չեմ հաշվում, որ ժամը 4-ին գիշերը մի ինչ որ մոտոցիկլի իր գլուխիցել հանած ամբողջ ժամը 4-ին գալիս, ամբողջ քաղաք պատածում։ Դա միայն Երևանում է այդպես։ Մի հատ եմ ես այդ ուրեմն ականատես եկել, գիտենք որտեղ են ապրում, տարբեր բացատրություններ կան, բայց թե տրանսպորտից բացի գիշերվա կեսին դա չի թույլատրվում եւ նորմալ քաղաքում նման բաներ չի լինի։ Մոսկվայում, Լենինգրադում նման բաներ չի։ Չկա այդպեսի բան։ Հնարավոր չի պատկերացնել։ Ես կուզենայի անդրադառնալ մեր շենքերի սեյսմակայունության խնդրին, որը շատ կարեւոր է իմ համարում։
մեր հիշողության մեջ դեռ թարմ է Սպիտակի ավերիչ երկրաշարժը, 25,000 զոհ Երևանը գտնվում է նույն սեյսմիկ գոտում, եւ եթե մենք միջոցներ ձեռք չառնենք, մեր բնակ ֆոնդի 70%-ը մոտավորապես կառուցված է սովետական տարիներին 7 բալանոց ուրեմն հաշվարկներով։ Հիմա արդեն 9 բալանոց է, բայց այս շենքերը կարիք ունեն ամրացման, ուժեղացման, որտեղ երկրաշարժը այս բանով ամեն Եվրոպա կարող է պատահել, եթե Երևանում ստացվի աստված միարարցի նման երկրաշարժ, ապա մենք ունենք 10-նապատիկ ավելի շատ զոհեր, քան Սպիտակի։ Դա քաղաքապետարանի խնդիրն է։ Դա քաղաքապետարանի խնդիրն է, ես բացատրեմ ինչպես։ Ես նկարներ եմ բերել, եթե ցույց կտանք, ուրեմն այդքան ռեսուրս ունի քաղաքապետարանը։ Ուրեմն տեսեք, ռեսուրս, խնդիրը ինչի՞ որ կարելի է սեյսմականությունը բարձրացնել, կարելի է գոնե չկցել այդ եղած սեյսմականությունը։ Ես ցեզ բերում եմ մի օրինակ, ինչպես Երևանում ես մեր փողոցի վրա Որ փողոցն է։ Տերյան փողոցի վրա։ Ուրեմն պատուաների քանդում, կրող պատի մեջ կա պատուաների քանդում, դուր են դրում, տնում։ Ուրեմն ես քանդել են, ինչ որ կստացվի։ Եվ դուր են բացում, քանդ են բացում։ Շենքը նախատեսված չի խանութներ համար, որ անցնեք տեսեք շատ կան։ Բայց նման դեպքերում ըստ Հայաստանում ուրեմն հաստատված ճինարական նորմերի պետք է այս բացվածքը դրվի շրջանակի մեջ, երկաթբետոնի շրջանակի մեջ։ Սանք չեն դրվում։ Այսինքն օրենքը խախտում են։ Օրենքը ո՞րտեղ խախտում են։ Սա հանցանք է, դու գցում ես շենքի սեյսմակայունությունը, դա իրավունք չունես ուտես բան անել։ Ցանկացած քար, որ հանում ես շենքի կրող պատից, դա գցում է իր տեսականորեն, գցում է սեյսմակայունությունը։ Ցանկացած գծակառույց, որը դնում ես շենքի վրա, դա ևս գցում է իր սեյսմակայունությունը, չհաշված, որ մենք գործ ունենք նաև արտաքին ձևավորման, ճարտարապետական լուծումների աղավաղման եւ այլնի հետ։ Այսինքն բազմաթիվ խնդիրներ, սա օրինակ այստեղ իհարկե կան կոռուպցիոն ռիսկեր, գործարքներ, հնարավոր չի որ քաղաքապետարանի հողի վերահսկողության վարչությունը սա պարտավոր է տեսնել, սահմանափակել, եթե ինքը չի կազմակերպում, եթե ինքը չի գլխավորում այս աշխատանքը, սա վտանգավոր է։ Ոնց որ մեր 7 բալանոց քաղաքին նման ձևով մոտենալ շենքերին, դա անթույլատրելի հանցագործություն է, որը ներկայումս կատարում է քաղաքապետարանի, ուրեմն ես հիշեցնեմ, որ վերջերս ուրեմն Երևանի քաղաքապետարան աշխատակիցներից մեկին ձերբակալեցին ազգային անվտանգության ծառայության ուրեմն աշխատակիցները շինարարության ավարտի ակտի հանձման ժամանակ աշխարհ վերցնելու համար, եւ ինչ արեց Տարոն Մարկարյանը, ինք արագ հավաքեց իր հողի վերահսկության վարչության աշխատակիցներին եւ հանձնարարեց, որ կոռուպցիոն ռիսկերը պակասացնեն։ Հիմա ես չգիտեմ։ Սխալարեց։ Նա գիտի ովքեր են կոռուպցիոն զբաղվում, եթե նա չգիտեր, որ ես շատ լավ գիտեմ, ես կարող եմ ցեղել, եթե իրան ներկայացնեմ, բացատրեմ ինչ մեխանիզմներով եւ ինչպես են կոռուպցիան ուրեմն կազմակերպում քաղաքապետարանի հատկապես հողի վերահսկողության վարչությունում։ Այդպեսի վարչություն կա, հողի վերահսկողության վարչությունը։ Այո, սրանք պետք է իրենց գործառույթը։ Հենց հողի վերահսկողության։ Այդպես է կոչվում, սրանք իրենց գործառույթան մեջ է։ Հիմա քաղաքապետը հանձնարարել, որ դադարեցնեն կոռուպցիան գործարքները, հիմա ինձ համար պարզ չի, առհասարակ թե առժամանակ դադարեցնեն ընտրությունից հետո պարզ կլինի, թե ինչպես այդ հարցը լուծվի։ Եթե դուք լինեք ավականո, ինչպես եք դադարեցնելու։ Գիտեք, պետք է պահանջել, որ ես սա արդեն ուրեմն նկարել եմ ժամանակին, նկարել ոչ մեկին հետաքրքրի, ես նկարեցի, որտեղ ես պետք է հասկանամ, թե երկրում ինչ է կատարվում, ինչպես են ուրեմն կոռուպցիան ինչով է վատ։ Կոռուպցիան ոչ թե տգեղ սովորություն է, կոռուպցիան կոռուպցիա վատը նաև, որ ինքը շատ մեծ վնաս է հասցնում։ Կոռուպցիաները ստանում են ինչ-որ գումար, հազարապատիկ անգամ ավելի վնաս է հասցնում երկրին, պետությանը, մարդիկ։ Մարսը դեռևս գրել է ժամանակին, որ եթե ցանկացած բիզնեսի մեջ շահութաբերությունը 70% անցնում է, ապա սպասեք ցանկացած հանցագործության տվյալ բիզնեսմենի կողմից։ Կառուցան ունի ուրեմն շահութաբերության հսկայական աստիճան եւ այնտեղ ցանկացած հանցագործություն է, ես ինչ-որ ցույց տվեցի։ Ես ուզում եի հարցնել, մենք եւս 3 րոպե ունենք, ձեր հելիոֆիկացիայի ծրագիրը Երևանին կարող է օգնել թե՞։ Իհարկե։ Աղբահանության խնդիրը մենք դրեցինք, երբ որ հարց բարձրացվեց, որ ճապոնացիները պետք է կազմակերպեն ուրեմն աղբի վերամշակման գործարան, ես նախագծեցի մի արևային ուրեմն աղբի վերամշակման մի նոր գործարան, արևային էներգիայով աշխատող, որը կդառնա Հայաստանի համար նաև շատ հետաքրքիր ապրանքտ,
շատ երկրների համար, բազմաթիվ երկրներում նույն խնդիր դրված է։ Եվ այստեղ ուզում եմ նշել, որ այն ժամանակ, ուրեմն Բեգլարյանի ժամանակ այդ խնդիրը սկսվեց, Բեգլարյանը հարմար գտա, որ մեր քվոտաները, Կյոտոյի համաձայնագրով սահմանված քվոտաները վաճառեն Ճապոնացին, տան տվյալ աշխատանքի դիմաց։ Քվոտա վաճառել նշանակում է, եթե դուք եթե ծանոթ կլինեք իհարկե այդ քվոտաների խնդրին, ածխածու գազի արտանետումների սահմանափակումներ կան տարբեր երկրների համար։ Ասենք Հայաստանը կարող է ինչ-որ քանակի արտանետումներ ուրեմն իրեն թույլ տա այդ համաձայնագրի շրջանակներում։ Ուրեմն երբ որ արտանետումները դու պակասեցնում ես, դու պակասեցես միայն արտանբերությունը կասեցնելու, զարգացում կասեցնելու ճանապարհով։ Դու չես կարող զարգացնել արտանաբերությունը։ Հիմա որն է ավելի առաջնահերթային։ Ճապոնիայի համար շատ առաջնահերթային է արտանաբերություն զարգացնել, դա համար Հայաստանից։ Իսկ Երևանի համար։ Երևանի համար թալան։ Չէ, Երևանի համար պետք է կվոտաները քչացնել, թե արտանաբերությունը զարգացնել։ Երևանը պետք է իր կվոտաներից օգտվեր, որպեսզի կարողանա արտանաբերություն համաչափ զարգացնել։ Եթե ձեզ ցույց չեն տա գազ վառել արտանաբերության համար, դուք ինչպես կարող եք զարգացնել ձեր արտանաբերությունը։ Այսինքն, այստեղ տարբեր ձևի հանդիպում։ Բայց դա հելոֆիկացիա հետ ինչ կապ ուներ։ Հելոֆիկացիա հետ ինչ կապ ունի, շատ կապ ունի, եթե մենք ամբողջ քաղաք հասկացնենք արևային տեխնիկայի կիրառման, մենք հենց այդ կվոտաների սահմաններում կարող ենք ներդրում ամբողջ քաղաքը, ինչ որ ձեռնարկությունները։ Ձերսման խնդիրները, ձեր ասած աղբի վերամշակման խնդիրները, մենք ունենք ծրագիր եւ նախագծված համակարգեր գործարանները, որպեսզի աշխատեն փակ ցիկլով իրենց, ուրեմն գործարանները նույնպես քաղաքապետարանինն են։ Գործարանները քաղաքապետարանը չեն, բայց քաղաքապետարանը պետք է մտածի այնպիսի պայմաններ, նպաստոր պայմաններ ստեղծի, որպեսզի գործարանները կարողանան աշխատել։ Մեր այսօրվա առաջին մեր կարևոր խնդիրը, ես կարծում եմ, քաղաքապետարանի եւ քաղաքի խնդիրը ապահովել աշխատատեղերով 18-ից 25 տարեկան երիտասարդության համար։ Երկրորդ խնդիրը ապահովել աշխատատեղերով 25-ից 40 տարեկան երիտասարդների համար։ Քաղաքապետարանը պետք է ապահովի։ Իհարկե, քաղաքապետարան պետք է ունենա ձեռնարկություններ ունի, այսինքն իր ձեռնարկություններով։ Չունի, բայց պետք է ինքը այդ նպաստի, որպեսզի ձեռնարկությունները կարողանան աշխատել։ Քաղաքապետարանն է ստեղծում ձեռնարկությունները, թե կառավարությունը։ Կառավարությունը, քաղաքապետարանը, ես ինչքան րոպե ունեք, մի քան կարող ենք երևի։ Եվս 1 րոպե։ Եվս 1, խնդրեմ։ Ուրեմն քաղաքապետարանը Դալմայագիներում դուք լավ գիտեք, այնտեղ ճանապարհ գծեցին, եւ քաղաքապետարանը որոշեց, որ պետք է այնտեղ օգտագործեն գերմանական արտադրության լուսատուններ, որոնք Հայաստանում կան դրանց արտադրողները եւ շատ ավելի բարձր որակի կան։ Ես անցել եմ այդ Դալմայագիներով, լյուքս մետրը ձեռքում ես, այնտեղ ես տեսա ոչ թե գերմանական արտադրության լուսատուններ, այլ չինական արտադրության անվորակ լուսատուններ, շատերը չեն աշխատում։ Այդ քաղաքապետարան, եթե գործ ունի գործարանների հետ, արտադրությունների հետ, ինքը պետք է ունենա քաղաքապետը առաջին հերթին ունենա, ուրեմն տնտեսական պատրիոտիզմ, հայրենասիրություն, որին կարողանա ամեն ինչ անել, որպեսզի քաղաքը զարգանա եւ արդյունաբերություն ունենա։ Եթե այդ պատվերը իջեցվեին այն ձեռնարկություններին, որոնք ի վիճակի նման արտադրանք տալու, դետակներ արդեն նպաստ արդյունաբերությանը նպաստելու հետագիր քաղաքականություն։ Շնորհակալություն։ Խնդրեմ, խնդրեմ։ Երկիր Ծիրանի կուսակցության Երևանի ավականու թեկնածու Վահան Համազասպյան, հիշեցնեմ, որ նա կուսակցության ցուցակում 9-րդ համարն է, ցուցակի առաջին 3 համարներն են Զարուհի Փոստանջանը, Մնացական Պարակշիևը եւ Սոնա Աղեկյանը։ Դուք դիտում եք հեռանկարը, մենք կհանդիպենք վաղը։